հրապարակը գրում է խորհրդանական ընդդիմությունը որոշել է քնարկման առարկա դարձնել Արցախում ստեղծված ծանր կացությունը։ Ինչպես հայտնի է, երկու շաբաթ է սահմանին լարված է, մարտի 8-ից Արցախը զրկված է բնական գազից։ Ադրբեջանական կողմը օրեր շարունակ թույլ չի տալիս նորոգել գազատարը, երկարաձգվել են դիպրոցական արձակուրդները, մի շարք արտադրամասեր չեն գործում։ Արցախը կանգնած է հումանիտար աղետի առաջ, Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունները դիմել են ԱԺ նախագահին, Արցախի հանրապետությունում ստեղծված հումանիտար իրավիճակը, սպառնալիքները և հրատապանելիքները թեմայով հրատապ նիստ անցկացնելու առաջարկով։ Առաջարկում են այն անցկացնել մարտի 22-ին գումարվող հերթական նիստերի օրերին, երեքշաբթի օրվա 3-րդ հիմնական նիստում։ Ընդդիմությունը կարևորում է նիստում արտգործնախարար Արարատ Միրզոյանի և փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի զեկույցները։ Արդյոք իշխող մեծամասնությունը կընդառաջի այս պահանջին, հաշվի առնելով, որ Հայաստանը հանդես է գալիս որպես Արցախի անվտանգության երաշխավոր, թե սա էլ կջրի, ինչպես Արցախի վերաբերյալ մյուս նախաձեռնությունները։ Երեք ուշ Երեկոյան իշխող թիմում դեռ հրահանգ չէին ստացել, թե ինչ անել, գրում է Թերթը։ ԹՏՄ-ի փոխանցման Պասկերանի շրջանի վարչակազմը հայտարարություն է տարածել, որում նշվում է, որ վերջին օրերին Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացվող սադրանքների պատճառով Պասկերանի շրջանի Խրամորդ համայնքի ժամանակավորապես այլ բնակավայրեր են տեղափոխվել գյուղի կանայք ու երեխաները։ Հաղորդվում է, որ նրանք դեռևս չեն վերադարձել հայրենի գյուղ, քանի որ իրականացվում են անվտանգային լրացուցիչ աշխատանքներ։ Այլ բնակավայրերի բնակիչների անվտանգության մասով որևէ խնդիր չկա, անհրաժեշտություն չկա նախազգուշական միջոցների։ Արցախի հանրապետության պաշտպանության բանակն ու մնացած լիազոր մարմինները հետևում են իրավիճակին, ըստ անհրաժեշտության կձեռնարկեն անվտանգության համապատասխան միջոցառումներ, նշվում է հայտարարության մեջ։ Հրապարակը գրում է փետրվարի 24-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից Արտակ Դավթյանի անակնկալ ազատման պատճառների մասին, այդպես էլ պաշտոնապես չհաղորդվեց Դավթյանի մտերիմներից մեկը, Թերթին պատմել է, որ Դավթյանն ավելի վաղ անձամբ է ցանկացել հրաժարվել պաշտոնից։ Նա իր մերձավոր շրջապատում բողոքել է, թե բանակը քանդում են, բայց նրան կարելի է ասել պատանդիկ արքավիճակում են պահել, սպառնալով, թե հակառակվելու դեպքում քրեական պատիժ է սպասվում։ Դավթյանը մտերիմներին ասել է, թե իրեն պատստավկա են արել, իսկ թե ինչ հարցում Թերթի զրուցակիցը չի մանրամասնել, ակնարկելով, որ նրա վերաբերյալ քրեական գործ է պատրաստվում։ Նրան մեղադրանք է առաջադրված Դավիթ Տոնոյանի գործով։ Դավթյանի մտերիմը պնդում է, որ նրան գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատելուց հետո այլ պաշտոն են առաջարկել, չի համաձայնել։ Թերթին չի հաջողվել զրուցել Դավթյանի հետ, նա ազատվելուց հետո անհասանելի է, բայց ակնհայտ է, որ այս լուրերը իր իմացությամբ են տարածվում, ինչը նշանակում է, որ նա առաջիկայում կարող է խոսել։ Մինչև այս պահը գլխավոր շտաբը պետ չունի, նրա տեղակալ Քոչունցը պետի պաշտոնակատարն է, գրում է Թերթը։ Ժողովուրդը գրում է, Հայաստանում հնդկաձավարը հասել է ոսկու գնի, փաթեթավորված հնդկաձավարի որոշ տեսակների գները սկսում են 1100 դրամից, օրինակ, տեղական ընկերություններից մեկն առաջարկում է փաթեթավորված 500 դրամ հնդկաձավարը 990 դրամով, մեկ այլ ընկերություն առաջարկում է 700 գրամ փաթեթավորվածը 1670 դրամով։ Հայաստանում սպառվող հնդկաձավարը հիմնականում ռուսական արտադրության է, տեղական հնդկաձավարը շատ փոքր մասնաբաժին ունի սպառման մեջ, կիլոգրամով հնդկաձավարի գինը սկսում է 800 դրամից, տատանվում մինչև 1000-ի սահմաններում։ Մասնագետների խոսքով գների շեշտակի բարձրացման պատճառը ռուս-ուկրաինական հակամարտությունն է, արևմուտքի կողմից Ռուսաստանի նկատմամբ տնտեսական պատժամիջոցների խստացումը։ Այս ամենի հետևանքով խնդիր է առաջացել հացահատիկի, ձեթի, բրնձի, ձավարի, հնդկաձավարի ներկրման հետ կապված։ Թեև էկոնոմիկայի նախարար Քերոփյանը վստահեցնում է, որ նվազագույն պարենային զամբյուղում ներառված ապրանքների մասով կանխատեսվող դեֆիցիտ չկա, բայց Թերթը նկատում է, հնդկաձավար այսօր մեծ դժվարությամբ է հնարավոր գտնել առևտրի կենտրոններում։
հրապարակը գրում է 3 մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը հաշվանդամության թեմայով հասարակական խորհրդի նիստ է անցկացրել ԱՄՆ ՄԶԳ և միջազգային հանրապետական ինստիտուտի ներկայացուցիչների մասնակցությամբ, երբ փորձել են քննարկել հաշվանդամության խնդիրները։ Նորընտիր օմբուդսմենը հմտորեն խոսակցությունը շրջել է, սկսել խոսել խտրականությունից, հաշվանդամների մասին քննարկումը վերածել է սեռական փոքրամասնությունների թեմայով քննարկման։ Ներկաները հասկացել են, որ ազգայնական Թաթոյանին փոխարինել է գլոբալիստ եվրոպական արժեքների պրոպագանդող Գրիգորյանը, որի խնդիրը լինելու է ոչ թե սահմանամերձ բնակավայրերի ու արցախցիների իրավունքների պաշտպանությունը, քաղբան տարկյալներն ու ազատ խոսքի ոտնահարում, այլ սեռական փոքրամասնությունների շահերի պաշտպանությունը։ Ժողովուրդը գրում է ԲԴԽ-ում աննախադեպ իրավիճակի ազգային ժողով ուղարկված Վճռաբեկ դատարանի դատավորների թեկնածուների ընտրության ցուցակը հետ է կանչվել, որոշումը ոչնչացվել։ Բարձրագույն դատական խորհուրդը անտեղյակ լինելով օրենսդրական վերջին փոփոխությունից ազգային ժողով է ուղարկել քրեական մասնագիտացման դատավորների թեկնածուների ցուցակ Վճռաբեկ դատարանի քրեական պալատում պաշտոնավարելու համար և ևս 2 դատավոր ընտրելու համար։ Այսինքն ազգային ժողովը Վճռաբեկ դատարանի քրեական պալատում պաշտոնավարելու համար պետք է ընտրի 2 դատավոր, այն դեպքում, երբ նշված պալատում ազատ հաստիկներ չկան, արդյունքում պալատի դատավորների թիվը կկազմի 8, օրենքով սահմանված 6-ի փոխարեն։ 13 հասած տեղեկությունների համաձայն ԲԴԽ-ն ԱԺ-ից հետ է կանչել ցուցակը և դեռ ավելին գնացել է աննախադեպ քայլի, ոչնչացնելով որոշումը։